մահից դեպի կյանք, եւ դուք, որ մեռած էիք հանցանքների ու մեղքերի պատճառով, որոնց մէջ մի ժամանակ ընթանում էիք այս աշխարհի սովորության համաձայն, ըստ կամքի այն իշխանի, որ իշխում է օդային տարածությունից, այն ոգու, որ այժմ ներգործում է ապստամբ որդիների մէջ, նրանց թվում նաեւ մենք բոլորս մի ժամանակ ապրում էինք մեր մարմնական ցանկություններով, մարմնի ու մտքի կամքը կատարելով, եւ էությամբ բարկության արժանի որդիներ էինք մյուսների պես, բայց Աստված, որ հարուստ է ողորմությամբ իր առատ սիրո համար, որով մեզ սիրեց, մինչ մեռած էինք մեղքերի հետևանքով, մեզ Քրիստոսի հետ կյանք տվեց։ Դուք շնորհով եք փրկված, նրա հետ մեզ հարություն տվեց եւ նրա հետ նստեցրեց երկնքում Քրիստոս Հիսուսով, որպեսզի գալիք դարերում հավիտյան ցույց տա իր շնորհի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսով մեր հանդեպ ունեցած քաղցրությամբ։ Շնորհով եք փրկվել հավատի միջոցով, եւ սա ձեզանից չէ, այլ Աստծու պարգեւն է, ոչ էլ գործերից է, որպեսզի ոչ ոք չպարծենա, քանզի նրա ստեղծագործությունն ենք Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար, որոնք Աստված նախապես պատրաստեց մեզ համար, որպեսզի դրանցով ընթանանք։